Բարի երեկո, շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, տաղավարում ինձ հետ, միջազգային և անվտանգության հարցերի Հայկական ինստիտուտի ասոցացված փորձագետ Դավիթ Ստեփանյանն է, ողջույն։ Սկսենք նրանից, որ արտգործնախարարը Ռուսաստան է գնում, պաշտպանության նախարարն էլ մեկնել է Միացյալ Նահանգներ, բայց վերջինից կանք, հա, Ռուսաստանը մեզ համար այսպես ասած ավանդական երթուղի է, այնպես չի, որ ավելի հաճախ գնում են Միացյալ Նահանգներ, այն էլ պաշտպանության նախարարը, եւ որի այցի մասին որևէ տեղեկություն չի հաղորդվել։ Սկսենք դրանից, այս այցի կարևորությունը ինչով է արտահայտվում։ Նախ պետք է նշել, որ որևէ մանրամասը չկա այցից։ Գուցե նաև դա ու մեզ հուշում է ինչ-որ մի բան։ Ու փորձենք վերլուծել այն, ինչ մեզ չեն ասում։ Ինքնիրանով այցը ԱՄՆ պաշտպանության նախարարության նախարարի այցը ԱՄՆ արդեն իսկ նշանակություն կարող է ունենալ եւ նշանակություն ունի հաշվի առնելով, որ Հայաստանը հապկե անդամ է։ Այո։ Ցանկացած այդպիսի շարժ Մոսկվայում շատ ցավակին է ընթանում։ Ես կարծում եմ այսօր պարոն Միրզոյանը Մոսկվայում կփորձի պարոն Լավրովին բացատրել, պարատել նրանց կասկածները եւ բացատրել գործիությունը։ Կարծում եմ գործիությունը հիմնականում կարող է վարկած այդ ընթանումը, ինչպես ասաց ինֆորմացիա չկա։ Այս Ուկրաինայից հետո Ռուսաստանը շատ լուրջ խնդիրներ ունի սպառազինությունների հետ, նույնիսկ սեփական բանակում, ինչքան ես հասկանում եմ, եւ այսօր սпасել, որպեսզի որ Ռուսաստանը մեզ նոր զենքեր, նոր զինատեսակներ է տրամադրելու, կարծում եմ որևէ հիմքեր չկա։ Նա մանավանդ հաշվի առնելով, որ մինչ Ուկրաինան էլ այնքան էլ շատ նորագույն զենքեր, զինատեսակներ Հայաստան չէին մատակարարվում, ի տարբերություն Ադրբեջանի։ Եվ ես կարծում եմ, որ պարոն Պապիկյանը որոշակի համագործակցություն է փորձում ծավալել ԱՄՆ-ի հետ այդ հարցում, եւ ինչու ոչ միայն ԱՄՆ-ի հետ, այլ ՆԱՏՕ-ի երկրների հետ։ Ես չեմ կարող պատկերացնել, ինչպես է դա զարգանալու եւ տեղի ունենալու հաշվի առնելով մեր հապկի անդամակցությունը։ Բայց կարծում եմ, որ ցանկացած դեպքում, եթե պաշտպանության նախարարը գնում է ԱՄՆ-ն, նա գնում է առաջին հերթին այդ օրակարգի շուրջ բանակցելու։ Իսկ ինչ է կարծում, Միրզոյանին կհաջողվի փարատել կասկածները։ Համենայն դեպքում Միրզոյանը կփորձի փարատել կասկածները, դա միանշանակ։ Ոչ էլ կարող ասել պարոն Լավրովի ռեակցիան ինչպեսին է լինելու, բայց այն որ փորձը կատարվելու է, դա հաստատ։ Բայց Միրզոյանի այցը չենք պայմանավորում, չէ՞, բացառապես բանանախարի այցը։ Ոչ, միանշանակ ոչ, այնտեղ կա իր օրակարգը։ Մենք պետք է հիշենք, որ Բրյուսելից հետո պարոն Ալիևը զանգահարեց պարոն Պուտինին եւ զեկուցեց ինչ է տեղի ունեցել։ Հայաստանից այդպիսի զեկույց ամենայն դեպս բաց օրակարգում չկա, չի եղել, եւ ես կարծում եմ այդ զեկուցողը լինելու է պարոն Միրզոյանը։ Տետատետ ռեժիմը։ Այո, իհարկե։ Շատ լավ, դուք ասում եք, որ Ռուսաստանը ցավագին է ընդունում Հայաստանի շարժերը դեպի արևմուտք, հա։ Նախսենք նայենք, որ մասնավորապես, հա, ռազմական կամ ռազմատեխնիկական տեսանկյունից այդպիսի շարժերը այնպես չէ, որ հա, հաճախ են լինում, մեծ իրադարձություն են դրանք դառնում հիմա, ինչպես օրինակ պաշտպանության նախարար Պապիկյանի այցը, որը բոլորը քննարկում են, ինչ որ փորձում են վերլուծություններ անել եւ այլն։ Բայց արդյոք Ռուսաստանը ունի ցավագին ընկալելու առիթ կամ Հայաստանը նման տեղիք տվել։ Հայաստանը երևի հապկի շրջանակներում, հապկի ոչ ոչ մեն հապկի, ԱՊՀ-ի շրջանակներում ամենաքիչ այդպիսի պատճառ, հա, տվող երկրներից է։ Մենք տեսնում ենք, որ բոլորն էլ շատ լավ հարաբերություններ ունեն, այդ թվում նաև պաշտպանական ոլորտում, նույն Ղազախստանը, որը հապկի եւ Եվրիատոմայի անդամ է։ Այո։ Ղրղստանը ունի, Տաջիկստանը շատ ուժեղացրել այս վերջերս։ Հայաստանից այս կարծես թե այդպիսի մեսիջներ չեր գնում։ Գիտեք, ցավը այնտեղ է, խնդիրը այնտեղ է, որ Ռուսաստանը այնպիսի երկիր, ռուսական քաղաքականությունը այնպիսի քաղաքականություն է, որ միշտ ծեծում են թույլին։ Հա, եթե դու ինչ-որ քայլեր ես անում, նրանք շատ շուտ համակերպում են դրա հետ։ Ինչու ժամանակ է անցնում, նրանք համակերպվում են, բայց երբ որ անում է մի երկիր, որը որ երբեք դա չի արել, որ ամեն ինչ արել է, որպեսզի այդպիսի պատճառներ չլինեն, միանգամից այդ դեպքում հետևում են ինչ-որ սանկցիաներ սպանությունների տեսքով մարդկանց սահմանի ադրբեջանական կողմից։ Ես միշտ ասում եմ, Ալիևին վերցնում են, տալիս են մեր գլխին,
da himnakan mijocne sancțiunile, represiv mecanismne. Ato gândim aici vor mai ca can aparanc ne lum, vor panengat nu. Nu, bolorin hait ne et practican. Gazi mașine scrisem hosel gani, gani gani șoș. Am pus pe Hayastan ait cane șat șarjarit ne pacar ne ci tebel handi amar. Լավ, այդ դեպքում մենք ինչպես ենք արդիականացնում մեր զինված ուժերը, եթե ըստ ձեզ ռուսական կողմը ինքը այդ արդիականացման կարիք ունի, հա, այսպես ձևակերպենք։ Դա ըստ ինձ չէ, դա իրականություն է, դառը իրականություն։ Երբ որ ուկրաինական Ռուսաստանը, երբ որ հարձակվեց Ուկրաինայի վրա, ես չեմ հակցնի, ես օրինակ սպասում եի, որ շաբաթների ընթացքը ունենալու պատերազմը, եւ Ռուսաստանը կհասնի իր դրած նպատակներին եւ պատերազմը կավարտի։ Բայց մենք տեսանք, որ ռուսական բանակը այդքան էլ այն բանակը չէ, որը կարող է այդպեսի մասշտաբ ռոպագանդան էլ աշխատել։ Այո, խնդիրներ լուծել, այնպես որ ռուսական բանակը, այո, ըստ իս չէ, բայց շատ շատ լուրջ արդիականացման կարիք ունի, եւ ես չեմ պարկերացնում, որ ինչպես պետք է Ռուսաստանը այդ առումով մեզ օգնի, մեր հետ համագործակցի, հաշվի առնելով, որ մեր եղած բանակը, այդ մոդելը, ես ճիշտ է, ռազմական փորձագետ չեմ, բայց վերջիվերջո բանակում ծառայել եմ, պատկերացնում եմ ինչի մասին եմ խոսում։ Այո, շատ ժամանակից հետ ընկած, շատ հնացած, սովետական մոդելով կառուցված բանակ է, եւ մենք ցավոք սրտի հնարավորություն ունենք տեսնել, համոզվել 44 օրվա ընթացքում, թե ինչպես է կրվում այդ բանակը ՆԱՏՕ-ական բանակի հետ, իսկ նա կրվել է ՆԱՏՕ-ական բանակի հետ, ՆԱՏՕ-ական գեներալների ղեկավարությամբ։ Պարծում եմ, դա բոլորին հայտնի է, որ ադրբեջանական բանակը ղեկավարում են թուրքերը։ Ես որ ստեղ իմ կարծիքը չի կարևոր, կարծիքը կարևորը իրողություններն են, իսկ իրողությունները հայտնի են։ Լավ, այդ իրողությունները, իրողություններից դուք տեսնեք այնպես քաղաքականություն, որ մենք հետևություն արել ենք։ Չէ, չեմ տեսնում։ Մարդը գնացել է Միացյալ Նահանգներ։ Նո, հիմա կարող է ինչ-որ մի բան սկսվի, ես չգիտեմ, ինչ այսօր չեմ տեսել։ Չեմ տեսել մատակարարումներ, չեմ տեսել ռեֆորմներ բանակում, այստեղ ես արդեն տեղեկություններ ունեմ, որ բանակում նույն իրավիճակն է, որը եղել է մինչ 44 օրյա պատերազմը, որ մարդիկ այնտեղ ժամանակ են անցկացնում, փորձում են 2 տարին գլորել, որ բանակը դարձել է ինչ-որ ժամանցի վայր, և պարզ է, որ փող լվալու վարի միշտ էլ եղել է, չեմ կարծում, որ հիմա դա վերջացել է այդ պրակտիկան, այդ զազրլի պրակտիկան, որ ես որևէ ռեֆորմներ չեմ տեսնում մեր բանակում, չգիտեմ, կարող է կան, մեզ հայտնի չեն, բայց ես որ չեմ տեսնում։ Լավ, օրինակ նույն ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրքում հակցան պատգամավորների հետ հանդիպման ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ միջև տարեվերջ տրամադրված են խաղաղության պայմանագիր կնքել, հա, տարեվերջը սայրի հետևում չէ։ Խաղաղության պայմանագիրն էլ համենայն դեպս գիտենք այն, որ չգիտեմ, Ադրբեջանի ինչ-որ 5 կետեր էր ասել, որի հետ մենք համաձայն էինք եւ ուղղակի ավելացրել ենք, հա, այդ կետերի շարքը, բայց ադրբեջանական կողմը այդքան էլ ոնց որ հակված չէ այդ կետերի շուրջ կամ այդ կետերի հիմքով խաղաղության պայմանագրի։ Ի վերջո, ի՞նչն է մեզ հիմք տալիս նման լավատեսության։ Նախ ես ներողություն եմ խնդրում, այդ ինֆորմացիայի աղբյուրը որ ունեմ, որ Փաշինյանը հանդիպել է եւ դա ասել է։ Բոլորը ցիտում են, բոլորը հարցում են։ Իշխանական մամուլը։ Որն է կոնկրետ իշխանական մամուլը։ Դե անունը չտամ մեր եթերը։ Դե ես ուղղակի չեմ տեսել հստակ, կա այդպեսի, հա, անուն հստակ։ Telegram-ի նարիքներից են տալիս, տալիս է Radar Armenia, տալիս է Infocom, տալիս է CVKM։ Բայց ռեալ աղբյուր չի նշվում։ Ոչ։ Ահա, արդեն այդտեղից ես դա եմ։ Media News-ում։ Դա եմ ուզում հասկանալ։ Այսինքն գնում է սլիվ, ինֆորմացիայի բրոսա գնում, եւ այստեղ կարելի է խոսել այդ Overton-ի պատուհանի մասին, որ ասով, որ մեր հասարակությունը փորձում են այդպիսի ինֆորմացիայով հասկանան, թե հասարակությունը ինչ ռեակցիա կտա։ Գիտեք, խաղաղության պայմանագրի ստորագրելու մեջ ես որևէ վատ բան չեմ տեսնում։ Ընդհանուր առմամբ մենք պետք է ուղղակի հասկանանք, հետևողական օրենքը լինի մեր կառավարությունը, մեր իշխող ուժը եւ պարոն Փաշինյանը անձամբ,
իրենց ասելիքներում եւ իրենց դիրքորոշման, այսինքն լինելու է այդ խաղաղության պայմանագրի կետերից մեկը Արցախի կարգավիճակի հարցը, այնպես ինչպես դա տեսնում են Բաքվում, լինելու է այնտեղ էքստերիտորիալ միջանցքի տրամաբանությունը, եւ երրորդ հարցը լինելու են այնտեղ անկլավները։ Եթե այդ երեք հարցը չեն լինելու, եթե այո, Ադրբեջանի 5 կետերն են լինելու եւ չի լինելու ենթատեքստ, ես այդտեղ որևէ վտանգ եւ վատ բան չտեսնում։ Բայց շատ հետաքրքիր է լինելու է, թե ոչ, ես համոզված չեմ։ Բայց այն, որ մեր հասարակությանը փորձում են նախապատրաստել այդ պայմանագրի ստորագրմանը, դա կարծում եմ ակնհայտ է։ Ադրբեջանը իր հերթին չի պատրաստվում, կարծես թե, հետ քաշվել իր դիրքերից և իր պահանջներից, որոնք բոլորից հայտնի են։ Այստեղ ես արդեն տեսնում եմ ինչ-որ հակադրություն։ Պետք է հասկանանք, այդ հակադրությունը իշխ յոքուտ ու կվերջանա։ Բայց ըստ ձեզ պրոցեսները ուր են գնում։ Պրոցեսները գնում են դեպի խաղաղության պայմանագրի ստորագրում։ Չէ, ես նկատում եմ այդ հակադրությունը։ Հակադրությունում միջ այսօր ճնշումը գնալով ուշեղանում էր Հայաստանի վրա, և Ադրբեջանը կամաց-կամաց հասնում էր նոյեմբերի 9-ի թղթի մեջ գրված, այդ թղթի կտորի մեջ դրված պունկտերին, նույնիսկ ավելի արագ էր հասնում, այն ինչ որ նախատեսված էր 3 տարում, Լաչինի միջանցքի հանձնումը տեղի ունեցավ 2 տարում։ Եթե մենք փորձենք այդ տրամաբանությունից առաջ գնալ, ստացվում է, որ դեպի Ադրբեջանի օգտին է զարգանում։ Չգիտեմ, ես սպասում եմ, որ միգուցե Բրյուսելներից հետո, վերջի Բրյուսելից հետո այդ տենդենսը կոտրվի և Ադրբեջանը բավարարվի եղածով։ Վերջը-վերջը Ադրբեջանը քիչ չի ստացել, ստացել է այնքան, ինչքան չերել կարող երազել մինչև 44 օրը։ Երկու հարթը կա Մոսկովյան, Բրյուսելյան, ինչու եք շեշտադրում հենց Բրյուսելյան, հա, որտեղ շատ հաճախ ասում է, որ դա այն հարթակը չի լինելու ի վերջո, որը կարողանալու է այստեղ հարց լուծել, որովհետև ռուսական հարթակն է ամենաառանցքայինը, քանի որ նաև հենց Ռուսաստանը ունի հակամարտության տարածաշրջանում ռազմական ներկայություն։ Որովհետև Մոսկովյան հարթակում ամեն ինչ պարզ է։ Ես չեմ կարծում, որ Բրյուսելյան հարթակը այնպեսի մեծ լավատեսության, այո, համաձայն եմ ձեզ հետ, մեծ լավատեսության առիթ է տալիս, բայց գոնե առիթ տալիս է։ Մոսկովյան հարթակում ամեն ինչ պարզ է, ամեն ինչ գրված է թղթի մեջ, ամեն ինչ նախանշված է, և նա մանավանդ փետրվարի 24-ից հետո, երբ որ Թուրքիան, Ռուսաստանը ինքը իր ձեռքով գցեց իրեն ավելի մեծ կախվածության մեջ Թուրքիայից, այդտեղ չի կարող լինել այդ տրամաբանություն, քան Ռուսաստանը պաշտպանի Ադրբեջանի, Թուրքիայի և Ադրբեջանի ածանցյալ շահերը ի վնաս Հայաստանի։ Այստեղ այլ տրամաբանություն չի կարող լինել։ Մենք գալիս ենք աշխարհակահաղաղական իրողություններից։ Բրյուսելի դեպքում այդ տրամաբանությունը իրավունք ունի կյանքի կոչվել։ Ես չգիտեմ կոչվելու է թե ոչ, բայց շանս կա։ Հիմա ես չգիտեմ մեր դիվանագիտությունը ինչպես է աշխատում այդ ուղղությամբ, մենք շատ բան չգիտենք։ Ես փորձում եմ տրամաբանել այն իրողություններից, որը կան սեղանի վրա և որը կան տողատակերում։ Այդ տրամաբանությունը դա է ասելու։ Բրյուսելը կարող է ինչ-որ բան փոխել, Մոսկվան ոչ, որովհետև Ա. չի ուզում, Բ. չի կարում։ Այսինքն Մոսկովյան հիմնականում օրակարգը մեզ հայտնի է ելնելով նոյեմբերի 9-ի փաստաթղթից, հա, բայց եվրոպական կողմը կամ այսպես ենք արևմուտքը այնպես չի, որ դեմ են արտահայտվում հայ փաստաթղթին, ունենք շատ հաճախ հղում են անում այդ փաստաթղթին ու որը մեկը, որը բան չի ասել այդ փաստաթղթի դեմ։ Համենայն դեպս դրա օրինականությունը, անթույլատրելիությունը, դրա իրավական, այսպես ասենք, կախ լինելը, որևէ մեկը չի բերել քննարկման առարկա դարձրել։ Քննարկման առարկա չեն դարձնում, որովհետև այսօր արցախցիներին դեֆակտո հողի վրա, այս թե այն կերպ կարող են դրա հաջողության մասին վիճել, պաշտպանում են ռուս խաղապահները։ Եվ որևէ արևմտյան երկիր մինչ այսօր պատրաստակամություն չի հայտնել նրանց փոխարինելու։ Այստեղ է հարցի էությունը։ Եթե նրանք պատրաստ լինեն, նրանք շուտվանից կհայտարարեին և կդնեին դա որպես արգումենտ բանակցային սեղանի վրա։ Նրանք դա չեն անում, որովհետև դա նրանց պետք չէ։ Այստեղ է խնդիրը։ Այսինքն, եթե նրանց պետք չէ, չեն անում, ուրեմն կարող ենք օրինակ տրամաբանել, որ եվրոպական կողմի համար էլ գուցե ի վերջո իրավիճակի վերջնական հանգուցալուծումը այդքան էլ չի տարբերվում ռուսական պատկերացումներից։ Տարբերվում է, եւ ասեմ ինչու։ Հենց այդ, որ արևմուտքը պատրաստ չէ ռուսներին փոխարինել, արևմուտքը պատրաստ է լուծել այդ հարցը այլ ձևով, այլ կերպ։
այսինքն արևմուտքը պատրաստ է տանել Հայաստանին եւ Ադրբեջանին դեպի խաղաղություն, բանակցային գործընթացով Շարլ Միշելը որպես բանակցային ֆրոնտմեն, քաղաքականության, եվրոպական քաղաքականության ֆրոնտմեն հասնի այդ պայմանագրին, Հայաստանը եւ Ադրբեջանը իրար այլ չսպանեն, Ադրբեջանը հայերը ինչ չսպանի, ավելի ճիշտ է, եւ այդտեղ արդեն խաղաղապահները դուրս են գալիս, որովհետեւ նրանց անհրաժեշտությունը չկա։ Դեռ մենք արդեն մեզ մոտ խաղաղություն է, մենք իրար չենք սպանում, նրանք դուրս են գալիս, եւ ամենակարևորը պետք չէ այլ խաղաղապահներ բերել։ Մոտավորապես տրամաբանությունը դա է, ու մոտավորապես պլյուս մինուս։ Այսինքն այդպես են փորձում Ռուսաստանի հարցերը լուծել, եւ այստեղ որևէ խնդիր չկա, ասենք, այդ նոյեմբերի 9-ի թուղթը կասկածի տակ դնեն, որովհետեւ այս թե այն կերպ նոյեմբերի փաստաթուղթը այդ խաղապահների գոյությունը այդ տարածքում ինչ որ կերպ հիմնավորում է։ Բայց արդյոք փոքրինչ ֆանտաստիկ չէ այդ զարգացումը, հա, այսպես հանգիստ խաղաղ ապրենք, սպասենք, մինչև քաղաքական մակարդակում հարցերը կլուծվեն, խաղաղապահների կարիք էլ չի լինի։ Եթե մեզ ասեին մինչև նոյեմբերի 9-ը, որ կարող է այդպեսի փաստաթուղթ ստորագրել, նոյեմբերի 8-ին, որևէ մեկը մեզանից կարող է դրան հավատալ, ես որ չէ։ Այնպես որ ամեն ինչ էլ հնարավոր է, քաղաքականությունը հնարավորի արվեստ է, եւ ես օրինակ նույնիսկ ընդդարանը սպասում։ Հիմա ամենակարևորը այն է, թե այդ քաղաղության պայմանագիրը մեր վրա ինչ գին է նստելու։ Ես կարծում եմ, որ մենք գինը արդեն վճարել ենք։ Էլ արվեստ չունենք տալու։ Ոչ, մենք ոչ մի բան չունենք տալու, վճարելու չունենք։ Ադրբեջանը պետք է այդ գինը, որը մենք վճարել ենք, ընդունի եւ պատերազմը վերջացնի, եթե Ադրբեջանը ուզում է դա անել։ Ես չեմ կարծում, որ մենք կարող ենք նոր դիճումների գնալ, որովհետև դա մեզ համար արդեն լինելու է էքզիստենցիալ վտանգ, ցանկացած դիճում։ Հա, ես դա ուզում հարցնել, մասնավորապես ի՞նչ զիջման մասին խոսք կարող ենք։ Անկլավները, անկլավների հանձնումը Հայաստանի համար էքզիստենցիալ վտանգ է, հաշվի առնելով որտեղ են նրանք գտնվում։ Մեկը Երասխում, Տիգրանաշեն, ճանապարհ դեպի հարավ, Ոսկեպարը ճանապարհն է, որը կապում է մեզ Վրաստանի հետ։ Այստեղ սա էքզիստենցիալ վտանգ է, այստեղ ես չեմ տեսնում զիջումի հնարավորություն։ Համաձայնվել էքստերիտորիալ միջանցքի նշանակում է, որ Հայաստանը աննախադեպ քայլ է անելու պատմության մեջ, որը որ երբեք դեպի բան տեղի չի ունեցել եւ իր տարածքը հանձնելու այլ երկրի։ Դա նոնսենս է եւ դա Հայաստանի ինքնը։ Նկատի ունեք Ադրբեջանին։ Այո։ Իսկ եթե ունեք Ռուսաստանին։ Տարբերություն չկա։ Հա։ Ես տարբերություն չեմ տեսնում։ Այսինքն դա լուրջ մեր սուվերենիտետի ինքնիշխանության շատ ուժեղ հարվածը լինելու, և այդ առումով Հայաստանը արդեն միայն թղթի վրա է մնալու ինքնիշխան երկիր։ Արցախի կարգավիճակը տեսեք, մենք պետք է ընդունենք, ես ռեալիստ եմ, պետք է ընդունենք, որ մենք Արցախը դեֆակտո կորցրել ենք։ Ինչ է տեղի ունեցել 44-րդ հետևանքով։ Հայաստանի ձեռքից Արցախը վերցրել են, այն տարածքը, որտեղ եղել է 100%-անոց հայկական վերահսկողություն, և կիսել են թուրքերը և ռուսները։ Կեսը ստացել է Թուրքիան մեծ մասը, փոքր մասը պահպանել է Ռուսաստանը և դարձրել է այդ տարածքը ռազմական բազա։ Այսինքն աշխարհաքաղաքական ենթատեքստով, եթե մենք դա նայենք, ենթատեքստից նայենք, եղել է 50-50, այսինքն 50-50 կիսել, որովհետև Թուրքիան չունի այդ տարածքում ռազմաբազա, Ռուսաստանում ունի, ու տարածքի տարբերություն կա ուղղակի։ Դե մոնիթորինգային կենտրոն ունեն համատեղ, չգիտես ինչով են դեռ զբաղվում։ Դա ուղղակի սենց, գիտեք, ոնց էր, սենց մի փոքր բան էր էլի, պրյանիկ, չգիտեմ, բլիթ, որը տվեց Թուրքիային։ Հիմա մենք կորցրել ենք դեֆակտո Արցախը, բայց չենք կորցրել դե յուրե իրավունքը պահանջել Արցախի անկախությունը։ Ադրբեջանը 94 թվականին կորցրեց Արցախը ամբողջությամբ եւ տարածքները, բայց իրավունքը պահեց ատամներով։ Պահեց այնքան ժամանակ, մինչեւ հնարավորություն չստացավ հետ բերել կորցրածը։ Հիմա եթե մենք այսօր հանձնում ենք այդ իրավունքը, մենք կարող ենք խաչքաշել Արցախի վրա վերջնականապես, բայց ես կարծում եմ, որ իրավունքը մենք պետք է պահենք։ Այո, խաղաղության կայանագիր ենք կնքում, բայց Արցախը չպետք է դրա կետերից մեկը լինի։ Իրավունքը մենք պետք է պահենք, որովհետև այդ իրավունքի պահպանումը մեր ձեռքում մեզ համար խաղաքարտ է, հաղթաթուղթ է, որը ցանկացած դեպքում, եթե լինի վտանգ Ադրբեջանի կամ Թուրքիայի կողմից, մենք կարող ենք օգտագործել։ Այստեղ մենք այդ խաղաթուղթը հանձնում ենք մեր կողքով։ Դրա համար դա էքզիստենցիալ վտանգ է եւ դա անընդունելի է։ Շնորհակալ եմ զրույցին։ Ես էլ շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, Տաղավարում միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ասոցացված փորձագետ Դավիթ Ստեփանյանն է։